Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի եւ նրա ընտանիքի անդամներին պատկանող մի շարք գույքերի վրա կալանք է դրվել։ Դրանց թվում է նաեւ Գյումրու կենտրոնում գտնվող Ալեքսանդրապոլ հյուրանոցը։ 16 անշարժ գույք եւ 224 միլիոն դրամ։ Դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչության պահանջն է Գյումրին 13 տարի ղեկավարած Ղուկասյանից ու նրա ընտանիքի անդամներից։ 16 անշարժ գույքերը իրենցից ներկայացնում են հիմնականում բնակարաններ, որոնք գտնվում են Գյումրի քաղաքում, այսինքն տներ, բնակարաններ, տարածքներ։ Այդ գույքի թվում է նաև 20-րդ դարասկզբին Ալեկ Պոլցի մեծահարուստներ Դրամփյանների կառուցված պատմամշակութային հուշարձանինքից ավտոսպասարկման կետը։ Հայցի նախնական ապահովման միջոցներ կիրառելու մասին դիմումում իրավասում Արմինը դատանի խնդրել է նաև արգելանքներ կիրառել Վարդան Ղուկասյանի ընտանիքին պատկանող իրավաբանական անձանց գույքերի տնօրինման նկատմամբ, մասնավորապես այդ երկու իրավաբանական անձինք են Անմասը ընկերությունը եւ Ալեքսանդրապոլ Բիզնես Կենտրոնը ընկերությունը, որոնց երկուսի հիմնադիրն էլ հանդիսանում է Վարդան Ղուկասյանի քինը Նոնա Ղուկասյանը։ Մենք 4-րդ դասարանից աշխատել ենք եւ ֆակտ փաստերը կա։ Սովետական միության ժամանակ եղել եմ ամբողջ գլխավոր տավարաբեդը քաղաքի։ 16 գույքի շուկայական արժեքը որոշելու համար նշանակվել է փորձաքննություն, որի եզրակացությունը ստանալուց հետո նոր ամբողջական հաշվարկ կիրականացվի։ Վարդան Ղուկասյանը, կինը, դուստրն ու որդին ծանոթվել են, որպեսզի ներկայանան ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարչություն նյութերին ծանոթանալու և դիրքորոշում ներկայացնելու համար։ Նրանց ներկայացուցիչ Հարություն Հարությունյանը լուրերի զրույցում ասաց, ծանոթանալուց հետո դիրքորոշում ու ապացույցներ կներկայացնեն։ Հայաստանի երկրորդ քաղաքը տասնյակ տարիներ ղեկավարած Վարդան Ղուկասյանը անցնում է նաև վարչական գործով։ Օրեր առաջ Դատախազության միջնորդագրի հիման վրա Գյումրու ավականին որոշել են նախկին քաղաքապետներ Վարդան Ղուկասյանի և Սամվել Բալասանյանի որոշումներով ոտարված 24 անուն գույքը հետ պահանջելու վերաբերյալ հայց ներկայացնել դատարան։ Գույքերի մեծ մասը Կումայրի արգելոց հուշարձան տարածքում գտնվող հողատարածքներ են։ Որպես օրինակ բերեմ Գյումրու կենտրոնական զբոսայգին շուրջ 2400 քառակուսի մետր ապօրինի օտարման մասին է խոսքը։ 24 գույքի թվում է նաև նույն տարածքում գտնվող Հոկտեմբեր կինոթատրոնը, որը չլինելով ոտարման ենթակա 25 միլիոն դրամով ոտարվել է։ Գույքերի ոտարման վիճահարույց 24 որոշումներից 22-ը կայացվել են նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի ղեկավարման տարիներին, 2-ը Սամվել Բալասանյանի։ Բալասանյանի օրոք ոտարված տարածքներից մեկը հարակից է պատմության և մշակույթի անշարժ հուշարձան հանդիսացող Սև Բերդին։ Հիմնական ըստեղության պահանջները վերաբերում են հողային ներզգակի 60-րդ հոդվածի սահմանափակումների ցանկում ընդգրկված հողամասերի օտարման որոշումները առողջինչ կամ համավեր ճանաչելուն և համայնքին վերադարձնելուն։ Մեկ այլ որոշմամբ օտարվել է Գյումրու քաղաքային զբոսայգու մի հատված, որտեղ այժմ գործում է Ղուկասյանին պատկանող Օազիս սրճարանը։ Բացի այդ, հենց այս 22 գույքի ապօրինի օտարման համար է Վարդան Ղուկասյանը մեղադրյալի աթոռին գործը դատարանում է դատաքննության փուլում։ Տաթև Խաչատրյան, Մհեր Գիրակոսյան և Մարտին Գևորքյան, լուրեր։